Ortiz Medyan ներկայացնում է։ Բարև ձեզ, հարգելի դիտողներ, այսօր Տիժ Մեդիայի հիմք հաղորդաշարի հյուրն է ազգային ժողովրդավարական բևեռի անդամ, իրավապաշտպան Կարո Եղնուկյանը։ Բարև ձեզ, պարոն Եղնուկյան, շնորհակալ ենք, որ ընդունեցիք մեր հրավերը, ժամանակ գտաք այսօր հյուրընկալվելու Տիժ Մեդիային։ Պարոն Եղնուկյան, կխնդրեի անդրադառնայինք այսօր մեր իրականությունում տիրող վիճակին, որպես պայքարի և ազգային հանրային գործընթացներում մեծ կենսափորձ ունեցող անհատականություն, ինչպես կգնահատեք մեր վիճակը և ինչ լուծումներ եք այսպես կարևորում առաջնահերթ, որպեսզի կարողանանք ճգնաժամից անցնել զարգացման փուլի, խնդրեմ։ Եթե բաժանենք երկու մասի, այսպես ասած, ժողովուրդը մի կողմը, իշխանությունը մյուս կողմը, ժողովուրդը դեպրեսիվ վիճակի մեջ, անորոշ վիճակի մեջ, վախեցած, ելք չտեսնող անգենայինի դրության մեջ։ Եվ այդպիսի դեպքերում շատ ժամանակ դա բնական է, եթե մարդկության տարբեր երկրներում մենք ուսումնասիրենք, բնական է, որ այդ մարդիկ չեն ուզում լսեն, չեն ուզում տեսնել, իրենք իրենց բթացնում են, որովհետև իրականությունը տեսնելը ցավալի է, հետևաբար ավելի լավ է ասում են չտեսնեմ։ Ու կարող է լսեք, որ շատ ժամանակներ մարդիկ ասում են, նորությունները չեմ լսում, չեմ հետաքրվում, ինձ չի հետաքրվում, դա ինքնապաշտպանական կեցվածք է։ Սա ժողովուրդը մի կողմը, իսկ իշխանությունը, պետություն բառը չեմ օգտագործում, որովհետև այստեղ իշխանությունն է, որովհետև մենք այսպես ասած այդ պետություն կոչված այդպես էլ չունեցանք, իսկ իշխանությունը այստեղ շատ ժամանակ բաժանում են իշխանություն ու ընդդիմություն, ես ընդդիմությանը չեմ բաժանում և խոսքը գնում է խորհրդարանական ընդդիմությանը, քանի որ ինչպես գիտենք, այնտեղ մուրճ, մանկաղ և աստղն են հավաքված, ընդդիմություն և այսպես կոչված իշխանությունը։ Նրանք էլ այսպես ասած մի կաճոլի մեջ են, մի ղազանի մեջ են ու իրար այդպես այնտեղ տապակվում են, բլթոցներ եք լսում մեկ-մեկ, սա շիշ են գցում իրար վրա, ծեծում են և այլն, Մարոյանն են ուզում պաշտոնից հանել, մի պին են ուզում հիմա փոխել, այսպեսի բաներ են գցում։ Տարբեր առիթներով, պարբերաբար ակտիվություն են։ Ակտիվություն, բայց եթե մենք նայենք ընդհանուր իրենց գործողությունը, գործողությունը շատ պարզից պարզ է, տեսնում ենք, որ այնտեղ կա ուղղորդված երկու կողմերը, իշխանություն և ընդդիմություն, որը միասին իշխանություն են, իրենք կատարում են մինչ այս պահը առանց բացառության այն, ինչ Կրեմլից հրահանգ են ստանում։ Հիմա այդ Կրեմլի հրահանգը կարող է պատահի Կրեմլը լինի միջնորդը Թուրքիայի կամ Ադրբեջանի, ասենք թե Ադրբեջանը պահանջ է դնում Կրեմլին, Կրեմլն էլ այդ պահանջը դնում է մեր իշխանությունների առաջ, նույնիսկ իշխանությունները ներառյալ պարլամենտական ընդդիմությունը, և այդ պահանջը կատարվում է։ Այն, որ ուզում են մեկ-մեկ ասել, որ մեր իշխանությունները ոչ, արևմտամետ են, սորոսական են, չեմ մանում ինչ են, ես հարցում եմ, լավ, ինձ ասեք մի բան, որ Նիկոլը արել է, կամ Նիկոլի շրջապատը, որը եղել է, չէ, որը եղել է Սորոսի հրահանգով, կամ արևմուտքի հրահանգով, Ամերիկայի կամ Անգլիայի, շատ են սիրում Անգլիայի անուն տալ վերջերս, Անգլիայի հրահանգով, որ մեկն է արել, չեն գտնում մի օրինակ, եթե դու չես կարում գտնես մեկ օրինակ, որ իմ աչքս կոխես, այսպես ասած, էլ ինչի հիմա, որ այնք մենք ասում, որ արևմուտքն է, չեմ մանում ինչն է, եվ պարզ երևում է, ռուսն ու թուրքը նույն պահանջները ունեն, ամեն մեկը, ռուսի և թուրքի մասին է խոսքը, ռուսն ու թուրքը նայում են ինչքան կարան իրանց կողմը քաշեն, այդ սիտուացիան իրանց համար ավելի լավ լինի, մականք հենց կոնկրետ մեղրի միջանցքի մասին։ Մա ռուսը, Ադրբեջանը, Թուրքիան մեղրի միջանցքին պահանջում, հարյուր տարի չէ խոստացել Լենինը
այդ միջանցքը ոչ թե միայն միջանցքը, այլ թե ամբողջ սունիտներին խոստացել, չէ՞, Մոսկվայի պայմանագրով, բայց չստացվեց, Գարեգին Նժդե հանգարեց իրենց պլաններին։ Հիմա եկել է ժամանակը, եւ թուրքը եւ ադրբեջանցին ասում են ռուսին խոսքի տեր է կանգնի, տղամարդ է իր, խոսքի իր տվե, այն ժամանակ չկարողացար անես, քինից մի հատ ավելի տղամարդ մեջ տեղելավ Նժդե անունով, այն ժամանակ չկարողացար, հասկացան, քեզ ներեցին, բայց 100 տարի անցել է, պայմանը պայման է, մուծվի։ Հիմա ռուսը պետք է մուծվի, բայց ռուսն է նայում, որ այնպես մուծվի, որ իրան էլ լավը լի մի քիչ։ Հիմա իրան ինչպես պետք է լավը լի ռուսին։ Ինքը մեկը պետք է մուծվի, ինքը մեկը պետք է հանձնի, ստերից դուրս գա, տայա։ Բայց ուզում է գոնե, որ դուրս գա, ինքը լինի այդ միջանցքի ոստիկանը։ Դրա համար այս գլխից արդեն պայմանագրով մեր իշխանությունները արդեն տվել են որոշ տարածքներ ազդելչին ձևով, 50 տարով, 20 տարով, թե 5 տարով, տվել են տարածք, պաստորին քո սուվերեն տարածքից դու տարածք ես տալիս ռուսական ՖՍՊ-ին, որպեսզի նրանք այնտեղ դնեն պունկտեր, կայաններ Սյունիքով մեկ։ Սյունիքում ռուսական դրոշ է ծածանվում, արդեն Տաուշել են հասել ռուսական դրոշ է ծածանում են, և այսպես կտոր-կտոր պոկելով սա են անում։ Հիմա ես չեմ տեսնում այստեղ որինչ մի բան, որը այս իշխանությունները անեն, որ պահանջում է Արևմուտքը։ Արևմուտքը մի բան բերեց ցեղանին դրեց, ասեց հյուսիս հարավ ճանապարհ։ Նույնիսկ Արևմուտքը անզինս Միացյալ Նահանգները աչք է փակում Պարսկաստանի այդ գործարքի մեջ մտնելուն։ Հնդկաստանը, Պարսկաստան, Հայաստան, Վրաստան դեպի Եվրոպա։ Հիմա այս ճանապարհը, այսպես ասած, Արևմտյան ծրագիրն է։ Անում են այս իշխանությունը այդ ծրագիրը, չեն անում։ Հնդկաստանի արգոս նախարարը եկավ, չեմ անում ինչ մի բան խոստացան, թե չխոստացան, բայց այդ մարդը հետ գնաց, նենց էլ հայտարարություն չլսեցինք։ Իրանի պարսիկները եկան, ասեցին, որ մենք կմասնակցենք ճանապարհի կառուցման համար։ Քաղաքաշինության նախարարը եկավ եւ արդեն պատրաստ էին, մեկը ռուսը, ինչպես են տրեցի լիշնի, որ ասում են, չէ, ռուսերը, քիտը կողեր, չէ, մենք էլ կարանք սարքենք այդ ճանապարհը, ու ուզում են իրանք, այսպես ասած, կապալարուն լինեն այդ ճանապարհի, բայց իրենք այդ ճանապարհը չեն ուզում, իրանց ուզածը Արևմուտք, Արևելք այդ ճանապարհն է, ու մեղրին անջատ են։ Հիմա ես եթե հենց որ տեսնեմ, որ Նիկոլ Փաշինյանը նա նստի պայմանագիր ստորագրի Հնդկաստանի հետ, Պարսկաստանի հետ այդ ճանապարհի համար, եւ տեսնեմ էքսկավատորները աշխատեն, այն ժամանակ կասեմ, ահա, ինքը անում է Արևմուտքի ուզածը։ Մինչ այդ պահը, եթե դա չեմ տեսնում, ես տեսնեմ միայն ռուսական պարտադրանք, ռուս-թուրքական համագործակցություն, ուրիշ ոչ մի բան։ Բարի, պարոն Եղնուկյան, այ ձեզ ընդդիմախոսները կասեմ, որ ինչպես թե Նիկոլ Փաշինյանը Արևմուտքի մարդը չէ, ինչպես թե նա Ռուսաստանին դեմ չէ, այ նա եկավ իշխանության եւ մենք պատերազմում պարտվեցինք, մեր մարտունակ բանակը քանդեց, այսպես արագ տեմպով, հիմա մենք այսպես թուլացած ենք, իսկ այն ժամանակ, երբ որ Ռուսաստանի հետ մեր հարաբերությունները ջերմ էին, խնդիրներ չկային, մենք տարածքային կորուստներ չունեցանք, ճիշտ է, ինչ որ խնդիրներ միշտ եղել են, բայց ամենայն դեպս այսպես աղետաբեր պատերազմ չեղավ, ինչպես կ մեկնաբանեք ու կպատասխանեք այս ընդդիմախոսությանը։ Ես կասեմ, լավ, ասենք թե իրենք ճիշտ են ասում, որ ռուսի հետ ամեն ինչ լավ էր, ես հարց եմ տալիս այն ժամանակ, հակատարձ հարցը, թե Արևմուտքը մտավ պատերազմը սկսեց, թե այդ հին ծեծված պատմությունը, որ Թուրքիան ՆԱՏՕ-ի անդամ է, Ադրբեջանն էլ Թուրքիայի փոքր ախպերն է, հետևաբար հերակա կարգով ՆԱՏՕ-ն մտավ, նույնիսկ այդպիսի փորձ եղավ իմիջայլոց, Նյու Յորքի ժողովի նախագահ վերջերս ասաց, մենք պատերազմում ենք ՆԱՏՕ-ի երկրորդ բանակը։ ՆԱՏՕ-ի երկրորդ բանակի հետ էինք, բայց ես ավելի բանեմ, իրանք Նյու Յորքում մարդու իրավունքների պաշտպանն են նախկին Արցախի, հիմա մոռացային պաշտոնի է, ինքը պետք է ելույթ ունենա Նյու Յորքում եկեղեցում, մի հատ հայական եկեղեցում, եւ վերնագիր է այդ պամֆլետի, որ տպել էին,
նորից ՆԱՏՕ-ի անունն էր գրված։ Այնտեղ Նյու Յորքում մարդիկ աղմուկ բարձրացրեցին, ասին՝ հա սխալություն է եղել, ՆԱՏՕ-ի անունը հանեցին։ Հիմա գիտեք, ասում են ՆԱՏՕ-ի բանակը։ Առաջերդին մոռանում են, որ ՆԱՏՕ-ն պաշտպանական կառույց է։ Նա նախատեսված է ոչ թե հարձակողական զորք, այլ պաշտպանություն ապահովող։ Անվտանգություն ապահովող։ Ու եթե մենք սա վերագրենք, այսպես ասած, կենցաղային մեր կյանքին, ու պիտի գնաս կռիվ անես մեկի հետ, եթե դու ես սկսում կռիվը, քեզ չեմ պաշտպանի թաղի լավ տղեկը, ասեմ, որ դու ես ագրեսոր։ Դու ես ագրեսորը։ Բայց եթե քո վրա հարձակվեն, դու գնում ես ձեր թաղի լավ տղեկին, ասես, որ գիտեք ինձ հավակեցին, հանուն արդարության, ես կենտրոնցի եմ, Բութանիայից եկել են, վրես են հարձակվել, հիմա կենտրոնի տղեկը գնում են այդ բութանացիներին պատժեն, որ ինչի են իրանք ագրոսոր եղել։ Սա է կյանքի օրենքը եւ պետությունն է դա։ Հիմա ՆԱՏՕ-ն դա է, ՆԱՏՕ-ն պաշտպան։ Եթե Թուրքիայի վրա հարձակվի, որինց է մի երկիր, այն ժամանակ ՆԱՏՕ-ն Թուրքիային կպաշտպանի, պարտավորությունը եւ ի տարբերություն հապկի, այնտեղ հարավեր պետք չի։ Պետք չի Թուրքիան դիմի, իրենք պարտավոր են ըստ իրենց պայմանագրի պաշտպանել իրենց ՆԱՏՕ-ը։ Այո։ Իսկ եթե ՆԱՏՕ-ի անդամ երկիրը ագրեսոր է, իրենք ՆԱՏՕ-ն ոչ թե չի միանա, այլ թե մի բան էլ ականջին կասի կամ ականջը քաշի, կասի, որ խելոք մնա, քեզ խելոք պայի, որտեղ եթե դու իմ ագրեսոր ես, քո վրա հետո հարձակվեն, մենք քեզ էլ չենք պաշտպանի, որտեղ դու ես եղել ագրեսորը։ Հետեաբար ինչ արեց Թուրքիան։ Հիմա մենք բոլորիս էլ պարզս է պարզել, որ Թուրքիան մասնակցել է այս պատերազմին։ Բայց Թուրքիան չի մասնակցել այս պատերազմին որպես ՆԱՏՕ-ի երկրորդ բանակ։ Եթե Թուրքիան մասնակցել է այս պատերազմին ՆԱՏՕ-ի որպես երկրորդ բանակ, գոնե իր 750 հազարանոց բանակից 250 հազարը, որը տեղակայված է մեր սահմաններին, Հյուսիսային Պարսկաստան, Հայաստան, 250 հազարով կմտնեին եւ 24 ժամամեջ մի քանի ժամամեջ կհասնեին Երևան, այսպես ասած։ Այլ անուղակի օգնել է Ադրբեջանի պատրաստել է մասնագետները խրգել, որը չի արգելվում։ Չկա այդպիսի արգելք, որ Թուրքիան, որ ունի պայմանագիր Ադրբեջանի հետ, որ մասնագետներ կարող է ուղարկել։ Չկա արգելք զենք ծախելու մեջ։ Հետևաբար բայրակտարներից բողոքում ենք, չկա այդպիսի արգելք։ Եթե այդպիսի արգելք կլինի, նայեք, ասի, որ ռուսները ավելի շատ են ծախել։ 80% Ադրբեջանի զենքին օգտագործվել է մեր դեպքում, դա եղել է ռուսական զենք։ 20%-ն է ողել թուրքական, իսրայելական, բելարուսական, ուկրաինական։ Հիմա այս դեպքում Թուրքիայից եթե դու ունես բողոքելու բան, դու պետք է ապացույցներով մտնես Հագայի դատարան։ Պետք է ապացույց ցուցտաս, որ այսինչ թռիչքի վրա եղել են Մոհամեդը, Ահմեդը եւ չեմ մանում ով, որպես վարձկան զինվորներ։ Իրենք եկել են, հետո իրանք հայտնվել են Քելբաջարում։ Ինչպես են հայտնվել, ով է բերել իրանց եւ այլն։ Դու պետք է ես ապացուցես, որպեսի աշխարհն էլ, քաղաքակրթ աշխարհը նրանց դատապարտի։ Մերոնք հայտ չեն ներկայացրել։ Ոչ մի հայտ չկա։ Հակառակը խաբեություն կա։ Խաբեություն կա, որ իբր թե մակին են դիմել, չեն դիմել մակին։ Եվ գիտեք, այնպեսի էժանագին մանիպուլյացիա է, որ դա կարող են միայն խաբել մեր ժողովրդին, որոնք քաղաքականապես հասուն չեն։ Քաղաքականապես ոչ հասուն ժողովրդին կարող ես ցույց տալ մի նամակ, որ դու գրել ես անվտանգության խորհրդին եւ դա ներկայացնել որպես դիմում։ Այսպես էլ արդեն ներկայացուցիչը ելույթով հանդես է։ Ելույթով հանդես է։ Ցույց են տալիս 3 նամակ են գրել միջայլոց եւ նամակ գրողը Հայաստանի ներկայացուցիչն է Մակի Նյու Յորքում։ 3 նամակ է գրում, նամակի մեջ հայտնում է որպես տեղեկություն, որ այսինչ բանն է եղել Թուրքիայի հետ, այսն արա Ադրբեջանի հետ, այսն արա Երևանը։ Նրանք էլ ասում են շատ շնորհակալություն ձեր տեղեկության համար, բայց հայց չի ներկայացվել, իսկ հայցը ներկայացնում են, ինչպես գիտեք, դիմումով։ Դիմում եւ նամակ երկու տարբեր բան են։ Դիմումի բովանդակության մեջ հենց առաջի պարագրաֆում պետք է լինի քո պահանջը։ Պահանջում ենք, որպեսի Ալիևին բերեք Հագայի դատարան,
հանցագործության համար, զինվորական հարցագործության համար եւ այլն եւ այլն եւ այլն ու հետո երկրորդ պարագրաֆը, որը շատ ավելի երկար կարող է լինել, կարող է մի քանի երկ լինել, դու արդեն քո փաստերն ես ներկայացնում։ Փաստեր հղում անելով, մարդկանց անուններ տալով, ասելով, որ այսինչը օթաչուն էր, այնինչ օթանավի, որ 1100 զինյալ բերեց եւ այլն։ Չեն արե սա։ Հիմա իրանք չեն արե, բայց ինչու չեն անում։ Չեն անում երկու պատճառով. Կամ չունեն փաստերը, կամ էլ իրենց ասվել է ոչ անեն։ Հիմա ով պետք է ասի իրենց ոչ անեն դա։ Իհարկե մենք հասկանում ենք ով է շահագրգիր։ Շահագրգիրը թուրքը եւ ադրբեջանցին, որպես իրանք հանցագործությունը մեջտեղ չկա։ Դա անում են, քանի որ մենք թուրքի եւ ադրբեջանցու հետ ընդունում ենք, որ ուղի կապ չունենք, բայց դա էլ չի բացառվում, որ կարող է պատահել Ալիևը կարմիր հեռախոս ունի, որը կապնվում է ուղի Փաշինյանի հետ։ Չենք իմանում, բայց ասենք թե չկա այդ կապը, բայց Կրեմլի հետ հաստատ ունեն կապ։ Ալիևը ասում է բանին Պուտինին, որ Պուտին Նիկոլին ասա, որ հանգած դրա մասին չխոսա, նա էլ չի խոսում։ Հիմա ես բանում արևմուտքը ինչ մեղք ունի։ Պետք է նայենք ով էր դերակատանները, ով էին դերասանները, այս թատրոնի դերասանները ովքեր էին։ Արևմուտքը այս թատրոնի մեջ չկա։ Հիմա մենք եթե այսպես ասած դավադրական բաներ փնտրենք, Անգլիայի թագուհին չմանեմ ինչ, Եվանին եւ այլն, ծիծաղելի։ Մեր ժողովրդին հավատացրել են, որ դիմենք էլ մեզ լսող չկա, էլ ինչի դիմենք։ Սա իհարկե գրագետ մոտեցում չէ, քանի որ պետք է նախ դիմենք, հետո թող իրենց եզրակացությունը գնահատական ընտան, նոր մենք համապատասխան կմեկնաբանենք արևմուտքի կեցվածքը, բայց քանի դեռ չենք դիմել, կանխակ մտածել, որ մեզ լսող չկա, իհարկե դա տհասության եւ ոչ գրագետ մոտեցում է։ Պարոն Եղնուկյան, հիմա մենք այսպես եթե նայենք պատմական իրողությունները այնպես են դասավորվել, որ Հայաստանը մի կողմից ուներ հնարավորություն ձեր նշած հյուսիս հարավ մեգածրագրին ակտիվ անդամակցելու, մյուս կողմից խաղարկվում է այսպես կոչված 3+3, հետո 3+2 անհասկանալի ինչ-որ ձևաչափով տարածաշրջանային պրոյեկտ, ի միջայլոց Վրաստանը իր բողոքը հայտնեց, որ չեր մասնակցել Մոսկվայում այդ ձևաչափի, բայց դրոշը օգտագործվել էր։ Էժանագին մանիպուլյացիա։ Ինչպես կգնահատեք այս երկու փաստորեն տարբերակների կենսունակությունը, որն է ավելի հայանպաստը եւ որն է ավելի հեռանկարային խնդրը։ 3+3-ի նպատակը, կարծում եմ, պետք է բոլորի համար պարզ լինի։ Այնտեղ խաղաղություն, համերաշխության հարց չկա։ Այնտեղ կա Հայաստանին կաղապարի մեջ դնելու խնդիր։ Պետք է Հայաստանին ամպես անեն, որպեսզի այդ կաղապարից Հայաստան դուրս չգա։ Իսկ Հայաստանին կաղապարի մեջ դնելու համար պետք է Հայաստանին իր բնական դաշնակիցներից հեռու պահել։ Բնական դաշնակիցը, ինչպես որ արդեն ակնարկեցինք, դա Արևմուտքն է, Հնդկաստանն է, Պարսկաստանն է։ Հիմա իրենք նայում են, իրենք ասելով այս տվյալ դեպքում Թուրքիան եւ Ռուսաստանն է, իրենք են այս ճաշը է փողը, այսպես ասած։ Իրենք նայում են, որ մեկուսացն են Հայաստանին, որ Հայաստանը չկարողանա դիմի ուրիշտեղ, որտեղ էլ դես ասեմ, որ մենք ռեգիոնալ հարցերը մենք ենք լուծում։ Երբ որ Հայաստանը դրան համաձայնվի, եւ Հայաստանը համաձայնվի, որ Թուրքիան եւ Ռուսաստանը պիտի ռեգիոնալ հարցեր լուծեն, այն ժամանակ Արևմուտքը չի կարող իր քիթը կոխել եւ խանգարել։ Այսինքն խանգարի, բայց չի կարող կասեցնել պրոցեսը։ Այդ պրոցեսը արդեն գնում է։ Հիմա իրենք սկսել են այդ պրոցեսը առաջ տանել։ Իմիջայլոց ասեմ, որ Պարսկաստանը տվյալ դեպքում ձերքերին օլորած են տանում այդ 3+3-ին։ Պարսկաստանը ուրիշ յոգ չունի։ Պարսկաստանը հենց որ Հայաստանը ասեց, որ մենք չենք ուզում մասնակցենք, իմացեք, որ հաջորդը իրենք են լինելու։ Վրաստանը կարողացավ դուրս գալ այդ 3+3-ից, որովհետև Միացյալ Նահանգները կանգնեցին
Վրաստանի մեջքին եւ ասին որ գործ չունես դու այնտեղ եւ նույնիսկ երեւի հուշեցին Հայաստանի մեջքին են դեպքում ինչ չեն կարող Դե Հայաստանի մեջքին կանգնել լինումը նորից գանք այդ կենցաղային փողոցային կրվին քո մեջքին կգա մեկ կանգնի եւ որ դու իրան հանչես տղա կանչես ասես որ արի ինձ ծեծում են արի ինձ օգնի եթե դու չես ասում որ քեզ ծեծում են դու չես բողոքում Քեզ ով պետք է գա պաշտպանի։ Եթե մեկը գա պաշտպանի, այն դիմացի կողմից ասի, «Հեյ, դու ով ես։ Քեզ ով կանչեց։ Անկոչ հյուր ես։ Անկոչ հյուր ես։ Իսկ անկոչ հյուրը ոչ մի հեղինակավոր մարդ, լինի դա թաղային հեղինակություն կամ էլ պետություն, ինչպես Միացյալ Նահանգներն են կամ Եվրոպան են, այդպիսի հեղինակավոր պետությունները իրենց քիթը չեն կոխում, որտեղ ու իրանք հրավիրված չեն։ Իրենք կարող են առաջարկել քեզ օգնություն, ոչ թե գան քո փոխարեն կռիվը հանդարտեցնել, բայց կարող են քեզ ֆինանսական օգնություն տալ, կարող են քեզ գրանտ տալ, որպեսզի դու այդ գրանտով մի քանի ուսանող ուղարկես Միացյալ Նահանգներ, որ սովորեն եւ այլն։ Սա կարող են անել։ Կարող է դեսպանը գնա Սյունիք եւ Սյունիքում գործարար կանանց համար որոշ ֆոնդ ներկայացնի եւ այդ ֆոնդից իրենք օգտվեն եւ գործարար կանայք ոդկի կանգնեն օրինակի համար։ Այսպեսի ծրագրեր կարող են, բայց քաղաքական օգնությունը կլինի միայն այն ժամանակ, երբ որ դու պահանջես իրենցից։ Իսկ մեր իշխանությունները դա ոչ թե պահանջում են, այլ թե հակառակն են ասում։ Ամեն անգամ ասում են, ոչ է, ռուսը կա ստեղ, մենք ռուսի հետ միասին համաձայնում ենք։ Մենք Թուրքիի հետ միասին հիմա պիտի բանակցներ ունենանք եւ լեզու գտնենք, համերաշխություն անենք, ճանապարհներ բացենք։ Գիտեք, ինչպես կարող է արևմուտքը ասել, չէ, ճանապարհները մի բացեք։ Բացառվում է։ Ոչ մեկ չի կարող ճանապարհ բացելու դեմ խոսա։ Ոչ մեկ չի կարող ասել, որ համերաշխություն չի կարելի։ Բայց ինչ է անում արևմուտքը։ Արևմուտքը հիմա շատ մի, այսպես ասած, մի տեղից բռնած, եւ այդ մի տեղը որ բռնել է, այն մյուսները չեն կարողանում։ Դա ասում է, որ Արցախի հարցը չի լուծված։ Այո։ Այսա իրանց, այսպես ասած, կոզրն է։ Իրենք հիմա դա ասում են, այսրա դեմ ոչ Ադրբեջանն է կարում խոսել, ոչ ռուսն է կարում խոսել, ոչ բանը։ Դրա համար են ստիպված ասում են, լավ։ Եթե հիշում եք, Ալիևը Մինսկի խմբին ասաց, ինչ եք եկեք այստեղ։ Բայց հիմա գնացել է Բրուսել, խելոք նստել է Միշելի դիմաց եւ լսում է, թե ինչ է ասում Միշելը։ Իսկ ինչ են անում այսօր Եվրոմիությունը, Միշելը, Ամերիկան, Բայդենը, նրանք այս process-ը ռուսի ձեռքից, նաեւ հետեւաբար նաեւ Թուրքի, Թուրքը միշտ ռուսի հետևից է, այսպես ասած, քայլեր անում։ Տանդեմով են, այո։ Տանդեմով են, Թուրքը ավելի հետևն է, շոգքի պես է։ Իրենք հիմա իրան ձեռքից վերցնում են այս գործընթացը։ Եվ այս գործընթացը, որ ռուսի ձեռքից վերցնում են, ça ավելի գլոբալ բան է, իրանք նաև ռուսի ձեռքից վերցնում են Ուկրաինայի հարցը, Դոնբասի հարցը, արդեն ռուսը իր ուզած ձևով չի կարող լուծել։ Հիմա Ռուսաստանը մեծ խնդրի առաջ է։ Հիմա նա ասել է, որ կխփեմ, կհարցակվեմ, բայց հասկանում է, որ հարցակվելը իրան շատ թանկ է նստելու, հետեւաբար նա այդ բլաֆը արեց։ Հիմա այդ բլաֆի տակից դուս գալու հարց կա։ Անգլերեն ասում են face saving, դեմքը փրկելու հարց կա։ Հիմա Պուտինը ինչպես պիտի դեմքը փրկի։ Դժվար է հասկանալ։ Իմ կարծիքով չի կարողանալու։ Իմ կարծիքով այսպես կամ այնպես միայնակ ձևը, որ Պուտինը պիտի կարողանա գոնե Ռուսաստանի դեմքը փրկի, եթե իրան ներքին կարգով տապալեն։ Եվ նոր եկողները պիտի ասեն, որ Բոբոն Պուտիններ։ Մենք հիմա եկել ենք աշխարհի հետ միասին, եկել ենք համաձայնության եւ դի ամեն ինչը բարթեն Պուտինի վրա եւ ինձ Պուտինի մարդիկ են դա անելու իմիջայլոց։ Պատրուշևները եւ այլն։ Ու Պուտինի մտի մեջտեղից հանեն, պիտի գան համերաշխության, որովհետեւ մյուս տարբերակը այդ բլաֆը իրականացնելը դա շատ ցավալի է լինելու Ռուսաստանի համար։ Այդ պարագայում մեր առիթը այդտեղ բացվելու է Հայաստանի, որովհետև նույն մեխանիզմը, որ իրենք գործադրում են այսօր Հայաստանում, դա այնտեղ էլ աշխատում։ Այնպես որ այնտեղ, երբ որ Ուկրաինայում այդ հարցը լուծվի, մեր մոտ էլ լուծվելու է։ Ես կարծում եմ, որ
մեր հարցը ապագաղութացման լինելու է փաթեթով։ Համալիր այս ամբողջ զարգացումների շրջանակում։ Ուկրաինայի հետ միասին ընդհանուր Ռուսաստանի թուլացման եւ Ռուսաստանի Պուտինյան ռեժիմի կապիտուլացիայի հետևանքով։ Պարոն Եղնուկյան, համաձայն եմ ձեր հետ, հայտնի փորձագետական շրջանակներից նույնպես Ուկրաինայի հարցը բավականին այսպես ծանրակշիռ է դիտարկվում, շեշտվում է, որ Ուկրաինայի հարցում Ամերիկայի Միացյալ Նահանգների ցանկացած զիջում դա Չինաստանի այսպես մեծ ծրագրերի արչև զիջում կլինի եւ ոչ մի դեպքում Ամերիկայի Միացյալ Նահանգները չեն զիջել Ուկրաինայի հարցում։ Այստեղ համամիտ եմ ձեզ հետ։ Դուք նշեցիք խոսքում ձեր, որ ռուսներն ու թուրքերը տանդեմով են գործում, թուրքերը այսպես ավելի ստվերից դիկունքում ռուսների։ Այ դա շատ ակնառու երևում է մեր հասարակության ընկալումներում։ Լավ, եթե օրինակ մենք ինչ որ Գյումրիում բազաներ տայինք Թուրքիային, հա, Տավուշում, մեր ժողովրդը դրան ինձ թվում է դեմ դուրս կգար։ Բայց միշտ այսպես որպես այդ որպես ցանկալի իրողություն կամ այսպես ոչ մի խնդիր չտեսնելով եմ ռուսին թողել եւ դա հարյուրամյակներ է արդեն, հա, որ ռուսի ներկայությունը այստեղ ռուսական գեներալների այսպես կրունկը, երբ որ մտավ հայոց աշխարհ, շատ նորմալ է ընկալվել։ Հիմա էլ թե տեսնում ենք, որ փորձում են թուրքերի ներկայությունը, թուրքերի հետ հարաբերությունների սերտացումը շատ նորմալ մի բան ներկայացնել եւ եթե այսպես զարգացումները շարունակվեն, հնարավոր է եւ դա ընդունվի նորմալ մեր հասարակության կողմից։ Այ ինչպես եք դու դրան վերաբերվում, ինչ հոգեբանական վիճակի հետ է կապում սա եւ ինչ պետք է մենք անենք որպես ազգային ուժի ներկայացուցիչներ, որպեսզի սա արմատախիլ արվի մեր հասարակության ընկալումներից եւ թույլ չտանք նման հիվանդագին զարգացումներ։ Ուզում եմ անդրադառնամ, ակնհայտ կարեցիր Չինաստանի եւ Միացյալ Նահանգները չհանձնվելու եւ միջև վերջ գնալու կապված շատ ճիշտ մոտեցում էր։ Ես Միացյալ Նահանգները միայն չէի ասի, այս պահին ես կասեի հավաքական արևմուտք, հավաքական արևմուտք, որի մեջ ոչ թե միայն արևմտյան Եվրոպայի երկրներն են, Ճապոնիա, Հարավային Կորեա, այո, Հնդկաստան, նույնիսկ մուսուլմանական երկրներ, ինչպես Ինդոնեզիան, Մալազիան, նրանք էլ են մտնում հավաքական արևմուտքի մեջ, որտեղ իրանց մրցակից տեսնում են Չինաստանին։ Այո, նրանք մրցակից են տեսնում Չինաստանին, իրանց վտանգը Չինաստանից է, եւ իրենք հասկանում են, որ այսօր Չինաստանը կանգնած է, ինչպես Թուրքիանի ասում, որ Ռուսաստանի շողքում է, իսկ Չինաստանն է Ռուսաստանի եւ Թուրքիայի շողքում է կանգնած։ Հիմա այս թուրք եւ ռուսական համագործակցությունը մեծ հաշվով սպասարկում է Չինաստանը։ Չինաստանը սպասարկում։ Դրա համար արևմուտքը չի կարող սա թույլ տալ։ Եթե թույլ տվեցին, եթե արևմուտքը Ուկրաինայում պարտվեց, եթե Պուտինի բլաֆին ենթարկվեցին, հարված է լինելու շատ շուտով Թայվանի վրա Չինաստանի կողմից։ Առաջի, այսպես ասած, թիրախը Չինաստանի զինվորական լինելու է Թայվանը, որովհետև Թայվանում էր, որ ամերիկացիները կանգնած են եւ թույլ չեն տալիս, որ Չինաստանը այնտեղ հարձակվի։ Բայց եթե Ամերիկան պարտվեց, հավաքական արևմուտքը պարտվեց Ուկրաինայում, իրենց դիրքերը թուլանում են։ Հայց այս պատճառով ես կարծում եմ անհնարին է, որ բլաֆին ենթարկվեն եւ պարտվեն։ Հետևաբար, եթեն հանում եմ, ու մենք հիմա նայում ենք ստեղ, թե մեր հարցով այս եթեն ինչ է լինում։ Եթեն ինչ եմ ուզում ասեմ, եթե բլաֆին ենթարկվի, ասում եմ, որ չի ենթարկվելու, դա հետևաբար դա հանում ենք։ Հիմա այդ չենթարկվելու դեպքում բլաֆին արևմուտքը Հայաստանում մեր իշխանությունները ի տարբերություն Վրաստանի եւ Ուկրաինայի ռուսամետ են։ Հետևաբար, եւ ստեղ եմ որ ասում եմ, որ ի՞նչ արևմտամետ, Նիկոլ, ի՞նչ արևմտամետ։ Ռուսամետ իշխանություններ են։ Եվ դա նաեւ նրանով է երևում, որ
այս իշխանությունները կամուրջ չեն սարկում դեպի արևմուտք, իրենք իրենց ապահովագրությունը չեն անում։ Այս պահին հիմա Հայաստանի իշխանությունները պետք է իրենց ապահովեն հավանական հարձակումի դեմ։ Հավանական հարձակում որ դեպքում պետք է լինի հիմա, եւ որ Ռուսաստանը այն Ուկրաինայում տապալվեց, Թուրքը կարող է առիթից օգտվել, եթե դու այդ մոմենտում, այդ պատուանում չունես քո ապահովագրությունը։ Իսկ մեր ապահովագրությունը կարող է լինել, ինչպես ասացի, հավաքական արևմուտքից, բայց հանձնել սենց միասան նահանգներից։ Եթե մենք սա չարեցինք, մինչև Ռուսաստանի այդ տապալումը Ուկրաինային, մեր մոտ վտանգ կա, որ Թուրքիերը կարող են առիթից օգտվել։ Եվ այդտեղ մենք նորից մնում ենք մեջտեղը առանց ռուսի պաշտպանության, միֆական պաշտպանության եւ առանց արևմուտքի պայմանավորվածության։ Ոչ այն ունենք, ոչ այն ունենք։ Հետեւաբար մենք հիմա վտանգավոր դրության մեջ ենք։ Իսկ ինչ վերաբերում է հարցի առաջին մասը կամ երկրորդ մասը, մեր հասարակության պրոռուսական մոտեցումները, այստեղ այո, այդպես եղել են։ Մեր հասարակությունը պրոռուսական է եղել, որովհետև 100 ամյակներ, արդեն 100-200 տարի մեզ թուրքով վախեցնելով միշտ գտել ենք, որ ռուսը մեզ գոնե փրկում է, այս փրկությունը։ Այդ նույն մեխանիզմը, այսպես ասած, ասում են լավ ոստիկան, վատ ոստիկան, որը նույնիսկ Նիկոլը Խաղացրեց ընտրությունների ժամանակ քոչարանը եղավ վատ ոստիկանը, ինքը եղավ լավ ոստիկանը, ու այս կամ սև ու սպիտակի, այս սև ու սպիտակի հարցը դրած են մեր ժողովրդին երկար ժամանակ դրանով խաբվին, բայց լավ նորությունը նա է, որ ժողովրդի գիտակից մասը, եւ դա արդեն բավական մեծ մաս է, հասկացել են, որ ռուսը մեր բարեկամը չէ։ Այդ գիտակից մասը ասում է, հա, ռուսը մեր թշնամին է, դե ռուս չասենք, Կրեմլ ասենք, որովհետեւ մեկ-մեկ ռուսը ասում են, որոշ ընկերներ նեղանում են, ասում են, ինչ է ռուս ազգին, ասում են, ռուս ազգին չեմ ասում, ռուս ո ասում եք, մենք հասկանում ենք այդ պետությունը։ Ամերիկացի ո ասում են, ես ամերիկացի ժողովուրդ չեմ հասկանում, ամերիկացի պետությունն եմ հասկանում։ Հավաքան արևմուտքը նորից ժողովուրդը չէ, հավաքան այդ կառավարություններն են։ Հիմա Կրեմլ ասենք, որ չնեղանան, Կրեմլը հիմա կորցնող կողմն է, նա իր դիրքերը կորցնում է, եւ ժողովուրդը մեր հասկացել է, որ Կրեմլը կամ Ռուսաստանի իշխանությունները մեզ դավաճանեցին, կամ մեզ չպաշտպանեցին, կամ մեզ խաբեցին, որ մեկ բառ ուզում եք օգտագործեք, որտեւ երեքն էլ կարող են լինել, բայց հիմա այդ գիտակից խավը որոշը նրանց չի տեսնում ելքը։ Հետևաբար մենք փաստորեն մի խոչընդոտ անցել ենք, հասկացրել ենք ժողովրդին, որ Կրեմլը ունենք, բայց լուծումները, բայց լուծումը դեռ իրանց չի հասել, չնայած որ ազգային ժողովրդական բևեռը լուծումը տալիս է, հայեցակարգով ամբողջական ամբողջական լուծումը տալիս է, բայց դա դեռ չեն կարողանում մեր հասարակության գիտակից խավը, ես ինչու ասի գիտակից, որովհետև ոչ գիտակից խավին չես է կարող հասկացնել։ Մենք հիմա խնդիր ունենք իրենց ցույց տալ լուծումները, եւ այստեղ է, որ մի քիչ դժվարություն կա։ Իմիջայլոս, որ եթե բաժանեցի գիտակից եւ ոչ գիտակից, կամ երրորդ խավ, երրորդ խավը, այդ երրորդ խավը մտնում է ճակերտների մեջ ոչ գիտակիցի մեջ, բայց իրանք սկսած ոչ թե ոչ գիտակից են, այլ թե իրանք հենց գործակալական ցանցն են։ Հետևաբար, երբ որ դու տեսնում ես ցանց ցանցերում կամ մեկը բավական գիրտ պատմությունից իմացող մարդ լավ կարողանում է մտքերը արտահայտել, եւ այդ մարդը ասում է Լոնդոնն է մեղավոր, կամ Սորոսն է մեղավոր, կամ ինքը, նույնիսկ ասում, չեմ խոսում ես ռաբիզ մակարդակը, որ ունի այդ պատրաստված մարդ է, եւ այդ պատրաստված մարդը Բրիտանիային է մեղադրում,
Օրինակ համար վերջերս նորից Նյու Յորքում էր, թե որտեղ էր Թաթուլ Հակոբյանը երկու անգամի ելույթում Բրիտանիային մեղադրեց, երբ որ ժողովրդից հարց տվեցին իրան եւ ասին Բրիտանիան այն Բրիտանիան չի որ Ղարսը գravel էր թուրքերից ու հանձնեց հայերին, Նախիջևանը գravel էր ազերբայժանցիներից եւ տվել էր հայերին թուրքերից, ինքը մի մոմենտ չկարողացավ արդեն պատասխանի, բայց երկու անգամ Բրիտանիա անուն դարձ, ոչ մի անգամ Ռուսաստանի անունը չի տալիս, ոչ մի անգամ չի ասում, որ Կրեմլն է այս պատերազմը մեր գաղին սարքել, սա չի ասում, ասում են բրիտանացիները 20 թվին դուրս եկան Կովկասից եւ հանձնեցին, իսկ հիմա ինչ կապ ունի բրիտանացիների 20 թվին դուրս գալը կամ ինչու 20 թվին բրիտանացիները դուրս եկան, դրա մասին չի խոսում, բայց ասում են դուրս եկան եւ հանձնեցին թուրքերին։ Այս մանիպուլյացիա անող գրագետ լրագրողներ կամ պատմաբաններ, որոնք միտումնավոր չտեսնելու են գալիս Ռուսաստանի Կրեմլի գործոնին, բայց տեսնում են բրիտանական, չեմ մանում ինչ մատերը, ձերքերը ստեղ, այ նրանք այսպես չակերտավոր անգիտակից մակարդակներ, ինչ չակերտավոր, որովհետև շատ լավ գիտակից են, բայց իրենք գործական են։ Հիմա եթե մենք ուրեմն 3 մասի բաժանենք, ունենք գիտակից խավ հասարակության մեջ, որ հասկացել է, կան ունենք ոչ գիտակից խավ, որը չի հասկանում եւ հավանական է չհասկանա, չունի, մտայինով չի կարող հասնի, եւ ունենք այս գործակալական ցանցը դիտավորությամբ, որը պետք է ուշադրություն դարձնես, եթե գրագետ խոսում է, պատմաբան է, լրագրող է, Թաթուլ Հակոբյան է, թե չեմ մանում ինչ Պողոսյան է, այն նրանք արդեն գիտես, որ նրանք ծրագիր են իրականացնում։ Հիմա մեր գործը այս գիտակից խավին, որը արդեն հասկացել է, նրան պետք է մենք ցույց տանք ելքի ճանապարհը, համոզիչ կերպով, համոզիչ կերպով, եւ այս մարդիկ կարող են հասկանալ, որովհետեւ իրանք գիտակից խավ են, իրանք միայն այնքան են 100 տարուց ավել կամ 200 տարի այնքան են իրանք ընկճված եղե, որ իրանք նաև որոշ չափով դավադրական էս բաների վրա գնում են, դե որ մեծ պետերությունները էս տարածքը հանձնել են ռուսերին, սա էլ գնում է այդ պրոպագանդայից։ Այս գիտակից մակարդակը տեսնում է, որ ռուսը թշնամի է, բայց ասում է Ամերիկան հանձնել է տարածքը ռուսերին, հետեաբար մենք ինչ անենք, շատ լեգիտիմ հարց է։ Եթե դու դրան հավատում ես, եթե դու իսկապես հավատում ես, որ արևմուտքը տվել է այս տարածքը ռուսին, ուրեմն դու չկա քո համար ելք, բայց դրա համար ես բերում եմ օրինակը, Բայդենը հրճիվ ասաց, որ ռեգիոնալ տիրություններ կամ բաներ, տարածքներ չկան ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարը, Ռուսաստանը ազդեցության գործիներ չի կարող ունենալ։ Հիմա ասում են, դե ասում է տենց էլի, հիմա կանի թե չի անի։ Հիմա դրա համար շատ կարևոր է, թե ինչ է լինելու Ուկրաինայում։ Ուկրաինայում մենք նայենք շատ ուրشادին ինչ է լինում, բայց այդ ընթացքում Երանի մեր իշխանությունները գոնե մի քիչ խելք ունենային իրենց ապահովագրին, որ եւ ռուսը քաշվեց, չընկնենք Թուրքի յաթաղանի տակ։ Եվ ռուսը քաշվելու է, սա է խնդիրը։ Պարոն Եղնուկյան, մեր իշխանությունների մասին ասացիք հենց նոր, բայց այսպեսի մի տեսակետ կա, որ մեր իշխանությունները ինչքան էլ ուզեն, այլևս չեն կարող հայանպաստ որևէ գործունեություն ունենալ, քանի որ Կրեմլը հպատակ են 100% եւ արդեն անձնական ֆիզիկական վտանգի հարց կա, այսպես դրա համար իրենք ընկճված եւ ամբողջովին այսպես շղթաների մեջ են, տարբերակ նույնիսկ հրաժարական տալու եւ մի կողմ քաշվելու տարբերակ չունեն, գուցե սա է պատճառը նաեւ։ Միանշանակ դա պատճառը, այսօր մինչև պատերազմը, մենք մեկ հետեի խոսում, ասում եմ մինչև պատերազմը Նիկոլը կարող էր ապաշխարել, հիմա արդեն չի կարող, մինչև պատերազմը նա կարող էր ասել, գիտեք ինչ, ժողովուրդ, ես խոստացա, որ պիտի վետինգ անեմ, կոպեկ առ կոպեկ հետ վերեմ, ժողովուրդ, ես խոստացել էի, որ կոպեկ առ կոպեկ բերեմ, բայց խալաթ արեցի, ես խափեցի, պոպուլիստ էի, ինձ ներեք, վաղվանից սկսում եմ անել,
պատկերացրեք, որ եթե նա ելներ դա պատերազմից առաջ ասեր, մեր ժողովուրդ իրան կներեր։ Որտեղ մեր ժողովուրդը իրան սիրով էր բերել։ Իրան իրան ցուսերի վրա էին բերել։ Եվ մարդ երբ որ մեկին սիրում է, երբևիցե չի ուզում ընդունել, որ այդ իր սիրածը, իր սիրածը իրեն դավաճանում է։ Նորից բերեմ կենցաղային, տղան սիրարվել է մի աղջիկա վրա, ընկերները կողքից ասում են, որ քեզ դավաճանում է, բայց չի հավատում։ Աչքով էլ տեսնի, նորից չի հավատա, որովհետև այդ սերը իրան կուրացրել է։ Ինքը չի հավատում, որ իր սիրած աղջիկը իրեն կարող է դավաճանել։ Հիմա մեր ժողովուրդը այդ վիճակի մեջ է, Նիկոլի հետ կապված։ Իրան սիրով էին բերել։ Հիմա այդ չեն կարող ողբերգությունը խոստովանեմ, որ նա դավաճան։ Չեն կարող հավատան, բայց գալիս եմ այստեղ Նիկոլին քո հարցիդ, որ հիմա կարող է, չի կարող, բայց այն ժամանակ ինքը կարող էր։ Հիմա արդեն չի կարող։ Եվ ինչու չի կարող։ Որովհետև իր վրա է 5000 զոհը։ Դա մի բան է, որ էլ չեն ների։ Որովհետև հիմա եթե Նիկոլը գա խոստովանի, այդ հանգամանքը աններելի արդեն։ Սա է պրոբլեմը մենք որ ունենք։ Հետևաբար ճիշտ է, ես մի կողմից ասում եմ, որ լավ կլի, որ մեր իշխանությունները իրանց ապահովագրեն և կամուրջներ սարքեն արևմուտքի հետ, հավաքական արևմուտքի հետ։ Եվ եթե նորից բերենք կենցաղային մակարդակի, եթե տղայական կռիվ է լում թաղում, եթե դու մինակ ես ու քո դեմդ 10 հոգի կան, ու այդ 10 հոգին ամեն մեկը քեզի լեզվակռվով ուզում է քեզ նսեմացնի, խեղճացնի, դու խեղճանում ես։ Դու է պետքա քո թաղի տղեկին հետևից հետ բերես, որպեսզի նրանք էլ պատասխան տանեն քո դիմացի 10 հոգուն։ Հիմա ի՞նչ ա եղել։ Մենք մինակ ենք, թուրքը, ռուսը, ադրբեջանցին միասին մեր դեմ ելել են ու ռազմորկա են անում, այսպես ասած։ Ու պարսիկն է այդ մեր խմբի մեջ, այն էլ իր ներքին խնդիրների պատճառով չի կարա իր թուրքալեզու իրանցիների դեմ ելնի, դրա համար այդ խոսքը գնում է 3+3-ի, այդ 3+3-ում մեզ խեղճացնելու են։ Վրացին, որ կարող էր մեզ օգնել, դուս եկավ։ Պարսիկն է ձեն չի անելու, մնացինք ռուս, թուրքի և ադրբեջանցու ձեռը խաղալիք։ Պարոն Եղնուկյան, օրերս Բրյուսելում Մակրոնի նախաձեռնությամբ, Էմանուել Մակրոնի նախաձեռնությամբ կայացավ Ալիև Փաշինյան Մակրոն հանդիպումը։ Եվ լուսանկարներից այսպես կարելի է դատել, ինչը իմ պատկերացմամբ կարևոր նշանակություն ունի, Մակրոնը բավականին վստահ է, այսպես ազատ, առանց լարված տանտիրոջ իրավունքով գուցե, և մյուս կողմից երևում է, որ Ալիևը այդքան էլ հարմարավետ վիճակում չէ գտնվում, իսկ Հայաստանի վարչապետը բավականին այսպես ընկճված է նույն լուսանկարում և այսպես վախվորած լարված տեսք ունի։ Ալիևի դեպքում պարզ է, հավաքական արևմուտքը չի ցանկանում Ալիևին քաջալերել կամ ճանաչել նրա այսպես պատմական հաղթանակ, ինչպես ինքն է ուզում ներկայացնել, չէ, եւ ամեն ձևով ձեր խոսքում նշեցիք, շեշտել են մինչ այսօր, որ հարցը Արցախի հակամարտության լուծված չէ եւ հարցը պետք է շարունակվի հավաքական դիտարկվել Մինսկի խմբի շրջանակներում երկարաժամկետ եւ հեռանկարային լուծում գտնելու համար։ Իսկ Փաշինյանի այսպես լարվածությունը եւ այդպես ոչ ուրախ լինելը, թեև պետք էր նա ուրախ լինել, որ արևմուտքի կողմից արժանանում է Հայաստանը աջակցության, ընդունելության եւ Ֆրանսիան որպես Մակեդոնիայի խորհրդի 5 անդամներից մեկը, այսպես Եվրոմիության առանցքային երկիր արժանացնում է կարևորության այս հարցը։ Ինչպես եք դուք այս հանդիպմանը վերաբերում, ինչ գնահատական կտակ եւ ինչ զարգացումներ սպասենք սրանից հետո։ Ճիշտ եք նկատել այդ նկարը, ես էլ այդ նկարը տեսել եմ։ Էմանուել Մակրոնն էր հրապարակել։ Այո, այդ նկարը շատ լավ նկար էր, շատ ճիշտ եք նկատել։ Միակը պարզ էր Ալիևին ինչու դիրխոր է, եւ պարզ է թե ինչու Նիկոլը դիրխոր է, որտեվ այն որ Պուտինը ասաց, որ ձեզի Եվրոպայում սպասում են, կարմիր գծերը գծեն նոր է ուղարկել։ Հետո Նիկոլի ականջին ասել էր, բայց նայի
խելոք կմնաս, հա, ասածներից դուրս չգաս։ Այն Նիկոլը դրա համար էր դիրքոր, որովհետև ինքը Մակրոնին լսում էր, բայց հիշում էր Պուտինի խոսքերը։ Պուտինի խոսքերը ականջից դուրս չէր գալիս։ Բայց ես մի ուրիշ նկար եմ ուզում եմ, ես դեմ չեմ ավիտա նկատել եք թե չէ, մի հատ նկար կար, որտեղ Մակրոնն ու Փաշինյանը միայնակ է եւ Փաշինյան շատ այդտեղ ուրախ եւ այսպես բայց ես ուրիշ բան եմ ուզում այդ նկարից շեշտեմ շատ երջանիկ է ես ուրիշ բան դեսնում ես որ այդ նկարում Նիկոլը առաջ է ընկած իսկ Մակրոնը կողքից ես մի դեմքի արտահայտությամբ ես ճիշտ ստատուս եի գրեիմ բանում որ Նիկոլը ասում է ներություն Մակրոնը Նիկոլին ասում է Արա ու դու դեբիլ չես։ Քեզի ո՞նց հասկացնեմ, որ ռուսի հետույքից դու զգաս։ Այդ իմ կարծիքով այդ Մակրոնի դեմքը ո՞նա է, հենց այդ ասում, արա ու դու դեբիլ չես։ Վերջ դու, դու սարի այդ տեղից։ Դու սարի եւ արի մեր հետ նստի, խոսանք, հարցըդ լուծենք։ Այդ նկարը հետ էր ասում։ Եվ սա միտեղ չեն անում իմ միջայլոց, Արմեն Գրիգորյանը պետ դեպում հանդիպումներ ունեցա, չէ՞, Սալիվանի հետ եւ մեկ ուրիշի հետ էլ մոռացա նույն անվտանգության խորհրդի հետ կապված։ Վստահ եմ, որ Արմեն Գրիգորյան նույն բանդեն ընդեղ ասում են, ասում են՝ «Խելքի եկեք, այ տղեք, այսօր Պուտինը կա»։ Սատանան այդքան վախենալու չի, ինչ կան դուք եք։ Այսօր Պուտինը կա, վաղը չկա։ Եթե որ վաղը Պուտինը չեղավ, դուք ուր եք գնալու։ Մոսկվա։ Չունեք տեղ գնալու։ Եկեք մեր հետ միասին հիմակվանից համագործակցենք, որպեսզի դու գնալու տեղ ունենաք, Վաշինգտոն գնաք։ Կտան, ամերիկացիները գրանտ էլ կտան, Վաշինգտոն կտանեն, Արմեն Գրիգորյանին մի հատ էլ դիպլոմ կտան։ Շատ լավ, պարոն Եղնուկյան, եւ վերջի հարցը կապված այսպես վեթինգի հետ, կոռուպցիոն սխեմաների Հայաստանում բացահայտումների հետ, դուք որպես իրավագետ եւ գործարարության մեջ փորձառու անձնավորություն, կխնդրեմ ասեք, թե ինչ հնարավորություններ ունեինք մենք 18 թվականի փոփոխությունից հետո, եւ մեզ Ամերիկայի Միացյալ Նահանգները հիշում ենք, որ առաջարկել էր պաշտոնապես ներկայացուցիչներ եւ փորձագետներ օգնության կարգով տրամադրել այս գործում, եւ ինչու չօգտվեցինք ու ինչ կարող ենք անել, խնդրեմ։ Չօգտվեցինք, որովհետև Նիկոլ Փաշինյանի իշխանությունը, Նիկոլ Փաշինյանը փաստորեն հեղափոխականներ չէին, իրանք չէին եկել ոչ վետինգ անելու, ոչ լուստրացիա անելու, ոչ կոպեկ առ կոպեկ հետ բերելու, ոչ ասֆալտին փռելու, իրանք այս գործողությունները չարեցին, միայն խոսեցին։ Եվ ինչ պետք էր արվել, ոչ արեցին, որը նորից կարող ենք անել։ Այն ժամանակ, երբ որ ազգային պետություն լինի Հայաստանում, իմիջալոց ես հիմա 3 օրենքի մասին կասեմ, 3 օրենք պետք է շատ շուտ անցկացնել, եւ այդ 3 օրենքը, որ անցկացրեցիր, այդ կոպեկ առ կոպեկ հետ բերելու 90% գործը կանես, չեմ ասում 90% փո հետ կբերես, որովհետեւ կա միջազգային փորձ տարբեր երկրներում, որ իսկապես հետ բերելու գումարները այնքան էլ հեշտ չի։ Շատ ցածր տոկոս են կարողանում բերել այն երկիները, որոնք իսկապես աշխատել են, ոչ թե այս իշխանությունների պես, այլ իսկապես աշխատել են, մտել են եվրոպական դատարաններ, տարբեր օլիգարխների փողերը սարացնել։ Բայց այստեղ աշխարհական փոփոխությունը շատ կարևոր է։ Օրինակ Թրամփի օրոք շատ ավելի դժվար կլիներ դա անել։ Բայդենի օրոք, այսօր Բայդենի կառավարությունը վերջը վերջո հասկացել է այն, ինչ որ Նավալնիները եւ ուրիշները ասում էին, որ պետք է կպնեք այդ ծգան գախին, գախից պետք է բռնեք։ Եվ հիմա իրանք դա հասկացել են, եւ ինչի են հասկացել իրանք սա։ Իրանք հասկացել են, որովհետեւ 16 թվի ընտրությունները ցույց տվեց, որ այդ կեղտոտ փողերը, որ Ռուսաստանից տրիլիոնի մասին են, չէ՞ խոսքը, որ Ռուսաստանից հանվել է, օգտագործվում է դեմոկրատական երկրներում դեմոկրատական գործիքակազմը օգտագործելով իրենց դեմ։ Բայց եւ քանի որ դեմոկրատական երկրները ի տարբերություն բռնապետական երկրների որոշումները միանգամից չեն ընդունվում
եւ այնտեղ կա իշխանությունների բալանսը, չէ՞, գործատիրը, օրեստիրը, դիկտատորը հրաման է տալիս եւ այդ հրամանը հաջորդ օրը կատարվում է։ Պուտինը հրաման կտա, հաջորդ օրը օրենքը կսարքեն, կբերեն, կանցկացնեն, կլի։ Ինչպես որ ընտրությունները արեց, հիշում եք, իր 20 տարին ապրել։ Մի հատ բանով։ Բայց դեմոկրատական երկրներում այդքան հեշտ չի լինում։ Դամա ժամանակ տևեց, փաստորեն տևեց 5 տարի հասկանալուց հետո 16 թվին հասկացան, բայց նոր 21 թվին են սահանում։ Հիմա իրենք հասկանում են, որ կոռուպցիայի այդ կեղտոտ փողերը ազգային անվտանգության վրա են ազդում։ Ոչ թե դա միայն փողերի լվացում է, մոխրագույն շուկայի հիմքերի հարվածող ուղիղ, այո։ Սա մեզ օգնելու է։ Եվ մենք հիմա դա կարող ենք օգտագործել, եւ մեզ աշխարհքում ոչ մեկ չի կարող ասել, որ այդպես ինչպես է, այդպես խիստ մոտենում, չի կարելի։ Մեզ չի կարելի, չեն կարող ասել, եթե մենք ուզենանք անել։ Հիմա ինչ երեք օրենքի մասն եմ ես խոսում։ Ճիշտ ասած, հիմա երկուսը միտքս եկավ, երրորդը չեմ հիշում։ Բայց կհիշեմ երևի խոսակցության ընթացքում։ Առաջի օրենքը, մենք օրենք ենք հասկանում, որ բոլոր օֆշորային կազմակերպությունները, որոնք Հայաստանում ունեն ունեցվածք, պարտավոր են ներկայացնել իրենց բաժնետերերի անունները։ Որպես պետություն Հայաստանը դա կարող է անել, եւ դա կարող է անել հետադարձ բանով։ Չի կարող ասի, որ ես 90 թվին եմ օֆշորով արել այս մոլիբդենի գործարանը, չեմ կարող ես ասեմ, ոչ։ Մենք հիմա պահանջում ենք իմանանք, թե այդ օֆշորի բաժնետերերը ովքեր են։ Եվ ասեմ ձեզ, որ մենք այնտեղ շատ հետաքրքիր անուններ ենք տեսնելու, երբ որ դա բացահայտվի։ Մենք տեսնելու ենք, որ ասենք թե մի օֆշորի տերը Քոչինյանն էր, կամ ներսում Քոչարյանն էր, Քոչինյան ասցի, Քոչարյանի տղան էր մի օֆշորի, եւ այդ օֆշորով իրենք առել են մի հանք, բայց իրենց անունը չի երևում, հիմա երևում է։ Սա մեկ օրենքը։ Երկրորդ օրենքը, ասում ենք, որ բոլոր նախքին ներկա պաշտոնյաները, նրանց սուքանչները, սիրածները եւ այլն եւ այլն, բոլորը պետք է հաշվետվություն տան իրենց ունեցվածքի վերաբերյալ։ Մեկ է կտեսնենք, որ մեկի սիրուհին միլիարդների հասնող կապիտալ ունի, այո, բայց երբեք գործարարության չի ունենում։ Օրինակ, վերջերս լսեցինք, որ չեմ հիմա մի հատ ասֆալտի ֆիրմայի ընկերություն գրանցված է, գրանցված է երկու տնային տնտեսու անունով, այս տնային տնտեսուն երբեր այդ միլիարդները, միլիոնները շահել, որտեղից պարզ չի։ Նրանք էլ են գալիս այդ բանի մեջ, ոչ թե ինչպես որ իրանք փորձեցին այդ օրենքը փչացնել, ցակեցին պաշտոնյաներ, միայն 3 տարի, միայն պաշտոնյաները, ոչ թե իրանք կանայք եւ երեխաները եւ սոխանչները, ոչ, շատ մեծ է սանում։ Սա իմիջայլոս հավաքական արևմուտքում ընդունված գործելը պրակտիկա է, արել են, օգտագործել են եւ ոչ մի պրոբլեմ չկա։ Ձեզ օրինակ տամ, Միացյալ Նահանգներից դու գալիս ես այդտեղ եւ հետ այդ քեշ փող կա, եթե այդ քեշ փողը քեզ հարցնում են 10,000-ից է կարծեմ գումարը, ինձ եղել է օրինակի համար 90 թվին, երբ որ ես շատ հաճախ էի գնում գալիս այդ մութ ցուրտ տարիները, դե բարեկամները փող էին տալիս, մեկը $50, մեկը $100, ես մի հատ ցուցակ ունեի։ Այո, դրամական փոխանցումներ զարգացած համակարգ չկա։ Ու ուսեց ցուցակ ունեի։ Ու նենց էր եղա, որ մոտս մի անգամ 10,000 դոլար կար, որից միայն $500 էր իմս, պատկերացնում եք, ու ցուսակ ունեի, ինձ օթանավականի, օթանավի մուտքի մոտ FBI աշխատողները, ինչ ասում FBI հայրը, դաշնային անդամ, կամ ասեցին, ասին գումար ունեք, ասի հա, ասեցի ինչքան, ասի այսքան, ասես գիտեք, որ պետքա դեկլարացիա անեիք, ասի չէ, չգիտի, ասի, բայց ասի իմ գումարը չի ասի, հանեց ցուցակը, տվեցի մարդկանց, նայեցին, ասին լավ գնա։ Բայց եթե իրենք ուզենային, այո, ինձ եթե ես էլ փող էի փախցնում, իրենք 10,000-ը, չէ, 11,000 ունես, քեզ ասում եմ, որտից էս գումարը, չես կարա ասես մատրասից տակից եմ հանեմ, կամ տատս էր տվե, կամ ժառանգություններ, կամ ծառիտակ եմ քթե մի հատ քչուշի մեջ փակա, չես կարա այդպեսի բան, այդպեսի բան ասցիր, այդ գումարը վարկյանական պետական ասվում է,
Ամերիկայի պես երկրում։ Հիմա շատ հեշտ է դա անելը, սա էլ երկրորդ օրենքը։ Իսկ երրորդ օրենքը հիմա որ խոսում էի, միտքս եկավ, դա մեր հանքերի հետ կապված, ընդերքի հետ կապված, որ ընդերքը պետք է դառնա, ինչպես որ մեր համանդությունն է ասում ժողովրդինը, հետևաբար ընդերքի այսօր լիցենզավորված կազմակերպությունները իրենք պետք է դառնան մենեջերները, բայց եկամուտը պետք է գնա պետությանը, եւ պետությունն էլ ստանում է դրանից, ժողովուրդը ստանում է բաժնին դեր, իսկ քանի որ մենք ունենք պայմանագրեր, ասենք ընդունենք, թե մենք այդ առաջի օրենքով, որտեղ օֆշորայինները բացահայտեցինք եւ այնտեղ ամեն ինչ մաքուր է, ասենք թե պրոբլեմ չկա, չէ՞, նույն մարդը այդ հանքի տիրոջ հետ միասին ունես 20 տարվա, 30 տարվա պայմանագիր, հիմա դու չես կարա այդ մարդուց այդ հանքը վերցնես, եթե իհարկե կոռուպցիոն սխեմայով ինքը չի տիրացել այդ հանքին, եթե կոռուպցիոնով է տիրացել, բուլկի, ինչ էր բուլկի անունը, բուլկի Արմեն էր, Արամ էր, բուլկի Արամին 14 միլիոնով կաշարքով չեն տիրացել այդ հանքին, այժմ դու այդ մարդու ձեռքից չես կարա դա վերցնես, հետևաբար կան, կարող են լինել դեպքեր, որտեղ դու հետո փոխում ես իրենց կարգավիճակը, իրենց փոխհատուցում ես իրենց ներդրումը, եւ եթե իրենք ուզում են մնան որպես մենեջեր եւ եկամուտի 10%-ն է, 20%-ն է, համաձայնության վրա է, իրենք եկամուտի կոնկրետ տոկոս վերցնում են, բայց մնացածը գնում է բյուջեն։ Եվ այս օրենքի հետից մեկ ուրիշ օրենք, որտեղ մեր ընդերքը չի կարող վաճառվել միջնորդի միջոցով։ Միջնորդները մեծամասամբ օֆշորայիններն, որտեղ նորից կոռուպցիոն սխեմա կա։ Դու հումքը ծախում ես Գերմանիա, մոլիբդենի հումքը ծախում ես Գերմանիա, ցույց ես տալիս պայմանագիրը, ծախում ես գերմանական այն ֆիրման, ով որ այդ մոլիբդենը օգտագործում է, միջնորդ, միդլմեն չիպկելու։ Սա էլ երրորդ օրենքը։ Այս երեք օրենքները, որ դե երրորդ, չորրորդ եղավ, որտեվ այդ երրորդի մեջ երկու օրենք էր փաստորեն, ու սա որ արեցիր, մենք մեր կոպեկ առ կոպեկի մեծ մասի հարցը կլուծենք, եթե նույնիսկ չկարողանանք վերադարձնել գումարները, կարող ես սեփականացնել կամ պետականացնել, ազգայնացնել այն, ինչ որ այսօր գտնվում է Հայաստանում, գոնե դա կարող ես անել։ Շատ լավ, պարոն Եղնուկյան, վերջում կխնդրեի մի նախադասությամբ ասել, որն է ձեզ ազգային պետության կարևոր հիմքը։ Ազգային պետության ամենակարևոր հիմքը, որտեղ քաղաքացին ինքը իսկապես իրեն գտնում է, որ ինքը տեր է։ Եթե քաղաքացին չկարծես, որ ինքը տեր է, պետություն չի կարող լինել, որտեղ պետությունը հավաքածու է քաղաքացիների, եւ սա վառ օրինակը տեր լինելու, հենց այն է, որ մենք գնում ենք մեր լճերը, ձորերը, տեսնում ենք աղբը թափված, աղբ թափելը ձորում կամ լճի մոտ, սևանում, նույնիսկ փողոցում, դա ուրեմն նշանակում է, որ դու այդ երկրի տեր չես զգում։ Սա դժբախտաբար գալիս է սովետի օրոք, սովետում, սովետի ժամանակ ամեն մի բանվոր աշխատում էր գործարանում, ամեն օր մի բան պետք է բերեր գործարանից, մի հատ բոլտ, մի հատ գայկա, մի հատ սանր, ինչ որ բերեր, քյար էր, այսպես ասած, իր համար, եւ այս մտածելակերպը ընդդեմից էր, որովհետեւ իրենք չէին համարում սովետը, սովետական միությունը իրենցը։ Շատ հետաքրքիր բան է, որ մենք քաղաքացին այնտեղ տեր չէր։ Քաղաքացին տեր չէր, քաղաքացին սովետական Հայաստանի քաղաքացին իրան Հայաստանի տեր չէր զգում, ինքը հասկանում էր ենթագիտակցաբար, որ իրեն օկուպացրել է բոլշևիկյան 11-րդ բանակը, եւ ինքը ստեղ վարձակալ է, հետեւաբար վարձակալը տանտիրոջ հոգեբանություն չունի, ինքը ասում է, ինձ վարձով տվել են այս տարածքը, ես օգտագործեմ, ջուրը թափում է, կաթում է, իրա վեճը չի։
նույնը ռենտեքարը, որ ավտո են վարձում, չէ, ավտոն ով վարձում է մարդը, չի վերաբերվում այդ ավտոին որպես իր ավտոն, գազին տալիս է, տորմուզին սեղմում է, ես վեր չի, հիմա մենք այդ մտածելակերպի մեջ ենք եւ դուրս չենք եկել, ես դրա համար իմ հորդորը մեր ժողովրդին, որ տեր եղեք երկրին, եւ դու տիրոջ մտածելակերպով մոտենաս, քո սիրտը ցավա ամեն մի ծառի եւ ամեն մի թուփի համար, ամեն մի բիչոկը, որ գցած է փողոցում, դա համարես որ վնաս է քո երկին, դու այն ժամանակ արդեն կարաս պետություն կառուցես։ Ասպեսի մի օրինակ բերեմ, քանի որ եղբորս ճանաչում ես, եղբայրս տարիներ շարունակ երբ որ գալիս էր Նյու Յորքից մեր տուն, օդանավակայանից կապ չուներ, ժամի 3-ին էինք իրան դիմավորում 2-ին, մեր պատյեզդը մտնելու ժամանակ ծխախոտի բիչոկները հավաքում էր ձեռքով, նոր էր մտնում շենք, ես մասավ ու ասում եմ մարդկանց, իրանք ասում են դե լավ էլի, չափազանցնում ես էլի կարող, ես ախորս ասում եմ ապրեմ մի արա, մարդիկ մարևանները ո՞ տեսնեմ, դե ասեմ ես ինչ անեմ, ես գիժը, ովը, բայց ինքը ասում է ոչ, այդպես պետք է անեմ, հավաքում էր բոլոր միջոկները մեր փողոցից, Զաքյան փողոցի մեր մուտքի առաջից հավաքում էր, նոր էր ներս մտնում, սա է պետք անել, ես ինքս խոստովանում չեմ արել դա, բայց եղբայրս արել է, ինքը շատ ավելի սկզբունքային է, քան ես, ես սա պետք է անենք, մենք այդ ու արեցինք, մենք կդառնանք քաղաքացի, եւ երբ որ մենք դառնանք քաղաքացի, մենք կլենք, մենք կունենանք պետություն։ Շնորհակալություն, պարոն Եղնուկյան, անկեղծ եւ հետարքիր զրույցի համար։ Հարգելի դիտողներ, հիշեցնեմ, այսօր Տիր Մեդիայի հիմք հաղորդման հյուրն էր ազգային ժողովրդավարական Բևեռի անդամ, իրավապաշտպան Կարո Եղնուկյանը։ Կհանդիպենք հաջորդ հաղորդմանը։